Բարի երեկո, ես Անժելա Սարոյանն եմ եւ դուք դիտում եք Մամբայի հիմնական թողարկումը հայերենով։ Եվ այսպես, Եվրոպական Հանձնաժողովի որոշմամբ 3 հաստատված երկրներից 2-ին, Ուկրաինային եւ Մոլդովային կտրվի Եվրոպական հեռանկար եւ թեկնածու երկրի կարգավիճակ, իսկ Վրաստանի ինքնակառավարման կարգավիճակի վերաբերյալ կտրվի Եվրոպական հեռանկար եւ կնշվեն կոնկրետ ուղղություններ, որոնց շուրջ աշխատելուց հետո կգնահատվի եւ դրական որոշման դեպքում երկիրը կստանա Եվրամիության թեկնածու երկրի կարգավիճակ։ Վրաստանի նախագահի նախաձեռնությամբ Էքսպո Ջորջիա ցուցահանդեսային կենտրոնում անցկացվում է առաջնորդները հակամարտությունների, խաղաղության եւ անվտանգության մասին միջազգային համաժողովը։ Այն իր տեսակի մեջ բացառիկ է եւ առաջին անգամ է անցկացվում տարածաշրջանում։ Համաժողովը միավորում է տարբեր ոլորտների հաջողականաց, այդ թվում քաղաքականության, դիվանագիտության, քաղաքացիական հասարակության, մշակույթի, բիզնեսի, լրատվամիջոցների, սպորտի, բարեգործության եւ ակադեմիական, ինչպես նաեւ կանանց, ովքեր փորձում են հակամարտության թեմայով աշխատանքի։ Պատերազմի 114-րդ օրն Ուկրաինայում ավիահարձակումները չեն դադարում, պարտյուններ են լցվում Խարկովում եւ Օդեսայում։ Զոհերի եւ վիրավորների մասին տեղեկություն առայժմ չի հաղորդվում։ Հրթիռակոծվել է նաեւ Նիկոլաևը, որի արդյունքում վնասվել է բանակցմահարկ շենք, զոհվել է 1 մարդ եւ վիրավորվել 3-ը։ Վիրավորների թվում կան նաեւ երեխաներ։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տվյալներով ռուսական բանակը փորձում է գրոհել Սլավյանսկը, սակայն ուկրաինացիները հետ են մղում նրանց հարձակումները։ Հաղորդվում է նաեւ, որ նախագահ Զելենսկին զինվորականներին հանձնարարել է ստուգել զինվաճուրերի պատրաստվածությունն այս ուղությամբ Բելարուսի կողմից հնարավոր հարձակման սպառնալիքի պատճառով։ Լուգանսկի մարզում իրավիճակը շարունակում է մնալ ծանր։ Ռուսական բանակը շարունակում է իր մասնակի վերահսկողությունը Սևորոդոնեցկում։ Տարածքի պոտենցիալ զիջումը կարող է որոշել միայն Ուկրաինան։ Այս մասին հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Ուկրաինա կատարած այցից հետո ֆրանսիական լրատվամիջոցներին տված հարցազրույցում։ Կարծում եմ, մեր պարտքն է պահպանել մեր արժեքները, միջազգային իրավունքը եւ լինել Ուկրաինայի կողքին, ասել է Մակրոնը։ Նույն հարցազրույցում Մակրոնն ասել է, որ չի բացառում Մոսկվա այցը, սակայն դրա համար կպահանջվեն որոշակի նախապայմաններ, որոնք այսօր Ռուսաստանի կողմից չեն բավարարվում։ ԱՄՆ-ի դեպարտամենտից հայտնում են, որ Ուկրաինայում անհետացել են 3 ամերիկացիներ։ Ինչպես հայտնում է Sky News-ը, նրանցից 2-ի ինքնությունը հայտնի է 39-ամյա Ալեքսանդր Դրուկը եւ 27-ամյա Էնդի Հյուն։ Հարազատների հետ հունիսի 8-ից հետո կապ չեն հաստատել։ Ավելի վաղ հաղորդվում էր, որ հնարավոր է գելին լինեն 2 ամերիկացի նախկին զինծառայողներ, ովքեր կրվում են Ուկրաինայի զինված ուժերի կողմից։ Պետքո արտուղարությունից հայտնում են նաեւ, որ Վաշինգտոնը դեռ կապ չի հաստատել Մոսկվայի հետ։ Փոխվարչապետ տնտեսության եւ կայուն զարգացման նախարար Լևան Դավիթաշուին հանդիպել է Եվրամիություն Վրաստան գործարար խորհրդի անդամների հետ եւ նրանց ներկայացրած Վրաստանի տնտեսական քաղաքականության առաջնահերթությունները, մարտահրավերները եւ դրանց լուծման ուղիները, իրականացվող եւ իրականացվելիք բարեփոխումներն ու տնտեսական միտումները։ Փոխվարչապետը կարևորել է 2022 թվականի առաջին եռամսյակում օտարերկրյա ուղակի ներդրումների ծավալը, որը 4 անգամ գերազանցում է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Լեհաստանի խորհրդարանի փոխխոսնակը հայտարարել է, որ իրեն թույլ չեն տվել հանդիպել Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին։ Ըստ Մալգոժոտա Գոշիևսկայի, երկրորդ աշխարհամարտից հետո սա Եվրոպայում առաջին դեպքն է, երբ նախագահը գտնվում է բանտում։ Վերջինս խոսել նաև Վրաստանի եվրոինտեգրման մասին եւ նշել, որ ընդդիմադիր կուսակցությունները հստակորեն արտահայտում են իրենց պատրաստակամությունը եւ կոչանում Վրաստանին թեկնածու երկրի կարգավիճակ տալ, չնայած երկրի ներքաղաքական լարվածությանը։ Այսօր Բորջոմիում շարունակվող բողոքի ցույցի 19-րդ օրն է։ Գործարանի աշխատակիցների պահանջներն անփոփոխ են։ Աշխատավարձի 25%-անից բարձրացում, վերադարձ անժամկետ պայմանագրերին, 50 ազատ արձակված գործընկերների վերադարձ եւ 2 ամսվա աշխատավարձի փոխհատուցում։ Վաղ եւ նախադպրոցական կրթության բարեփոխումների իրագործման նպատակով հաստատությունների նախնական գրանցումը կմեկնարկի հուլիսի 1-ից։ Ստեղծվել է հատուկ էլեկտրոնային համակարգ, քարտի շուրջ խոսել է փոխնախարար Թամար Մախարաշվիլին։ Օրենքի վերջին փոփոխությունների համաձայն բարեփոխումը պետք է իրականացվի մինչև 2030 թվականը։ Մինչ այդ հաստատությունները լիազորված կլինեն կրթության ворակի զարգացման ազգային կենտրոնի կողմից։ 2022 թվականի նախնական գրանցման ավարտից հետո կսկսվի ինքնագնահատումը, վերլուծությունը եւ լիազորումը։ Ի հավելում այս հարցի հաշ
Ժողովի ընթացիկ նիստում քննարկվել է լեռնային շրջաններում դպրոցականի թակարծվածների զարգացումը 15 դպրոց, որոնց համար վարկային և դրամաշնորհային պայմանագրերով 6 միլիոն 500 եվրո է հատկացվել։ Գործընթացը ներառում է ինչպես վերակառուցում, այնպես էլ էներգաարդյունավետության բարելավում։ Եվ այս թարգման վերջում կրթության նախարարի նախաձեռնությամբ նոր ուսումնական տարվանից դպրոցներում որպես առանձին առարկա կդասավանդվի Վրաստանի պատմությունը։ Գերատեսչության փոփոխանցման փոփոխության հիմնական նպատակն այն է, որ հանրային դպրոցի աշակերտները ուսումնասիրեն երկրի պատմությունը։ Պատմության նորացված չափորոշիչը մշակվել է մի խումբ մասնագետների կողմից։ Ազգային ուսումնական ծրագրում որպես առանձին առարկաներ սահմանվեն Վրաստանի պատմությունը և պատմությունը։ Այս տարվա գլխավոր թվարկումն այսպիսին էր, շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, աշխարհին էլ խաղություն, կհանդիպենք միմյանց հետ արդեն 2 շաբթի օրը։